Եվ ինչ արդյոք կյանքի հաջողության կախնիկը։ Այսօր մարդիկ ամեն դեղ կլուխնին գզարնեն բադեբատ և գպործեն հաջողություն կտնել կյանքի մեջ, և ինչ գնեն չեն հաջողիր։ Արդյոք, աս հաջողության կախնիկը այնքան դժվար բան է, որովհետև շատեր կծախողին այս հաջողությունը գտնելու։ Սակայն Սուրբ Գիրքը մեզի շատ բարձ գերբով մեկ բառի մեջ պատասխանը կտա և գսե, «Կյանքի հաջողության քաղնիկը Աստուծո երգյուղին կամ Աստուծմե վախնալուն մեջ է»։ Համարը, որ մեզի այս պատասխանը կտա, կգտնվի Արագած 22:4-ի մեջ, որ այսպես գսե. «Խոնարհությունը և դերոճը երգյուղին վախճանը հարստություն, փառք և կյանք են»։ Ասկե բարձ չի գնալալ, մեկ բառ։ Աստուծմե վախնալ, Աստուծո երգյուղը։ Արդյոք ինչ է Աստուծմե վախնալ։ Շատեր, երբ որ վախ բառը լսեն, կգարձեն, թե ինչպես մանուկը, երբ որ սխալ գնե, գիտե, որ բադիժ պիտի առնե, ծնող կպիտի պատճերեն, կվախնա, և մենք էլ այդպես Աստուծմե պետք է վախնանք, որովհետև երբ որ սխալնենք, Աստված քավազանով մեկ հատ գլուխնից պիտի զառնե և մեզի գդոր-գդորն է։ Եվ այս վախին մասին չէ, որ կխոսի այստեղը, դերոճը երգյուղը կամ դերոճը վախը կնշանակե Աստծո ինքնության, Աստված սեր է, Աստված արդար է, Աստված ամենակարող է, ամենակետ է, և Աստծո ճանչնալու մեջ մենք կտեսնենք Աստծո մեծությունը, և կսկսենք հարգել Աստծո իր եղած ինչպես որ էին համար, իր մեծության, իր կարողություններուն, իր աստվածության համար մենք կսկսենք իրեն հարգանք ունենալ, իրեն պատվել, և անոր համար իրեն գհնազանդինք, իրեն դեղ գուտանք մեր կյանքերեն ներս, և այս է Աստուծմե վախնալը և ոչ թե պատժվելու քաղապարը։ Անոնք, որոնք փրկված են, պետ չունին այդ օր մասին մտածելու, որովհետև թադաբարդություն չի գա գսել Ռոմացիի մեջը, անոնք, որ Քրիստոսի արյունով փրկված են, մեր նպատակը պետք է լա մեր Աստուծո հաջեցնել իրեն հարգելով, իրեն պատվերները կատարելով և իրեն հնազանդելով։ Եվ ինչ լա բիդելար, որ երթայինք այսօր աշխարի ամենաիմաստուն մարդուն, որ Սողոմոնն է, Սուրբ Գիրքի մեջը, Արագած գիրքը, որ գրած է, հոնդեղ են ստանալ մեր պատասխանները, թե արդյոք Աստուծո վախը ինչեր գնե մեզի։ Եվ այսօր շատ բան պիտի չխոսիմ, պիտի ընդհանրապես համարներ կործածեմ, 24 կետեր ունիմ, որոնք համարներով ձեր առջև պիտի տնեմ, տեսնելու թե ինչ կպատահի, երբ որ մեկը Աստուծմե վախնա, ինչ տեսակ հաջողություններ կունենա։ Եվ երբ որ վերջարության հասնինք, պիտի տեսնեք, թե ամեն բանի պատասխանը Աստուծմե վախնալուն մեջ է, Աստուծո երգյուղը ունենալուն մեջ է։ Եվ գուզեմ սկսիլ առաջին համարով, որ գտնվի Արագած 16:6-ի մեջը, որ այսպես սկսե. «Դերոճը վախը մարդ չարութեն է գհեր»։ Դերոճը վախովը մարդ չարութեն է գհերանա։ Ուրեմն առաջին գետը, որ մեզի դերոճը վախը զորություն կտա, որ չարութեն է հերանանք։ Եվ գիտենք, թե մեկը, որ չարության մեջ մտնե, անոր հետևանքները կան։ Եվ դերոճմե վախնալը մեզի այս փորձութենեն գազադե և գոգնե։ Երկրորդ բանը, գգարթանք Արագած 9:10-ի մեջ, գսե, «Իմաստության սկիզբը դերոճը վախն է, ու ամենասուրբին գիտությունը հանճար է»։ Ուրեմն իմաստություն գտնելու համար մենք պետք ունենք դերոճմե վախնալ։ Եվ իմաստություն, որ ունենաս, թուն քեզի շատ մեծ փորձանքներ են գազադես, որովհետև իմաստությամբ միշտ պիտի կարենաս զադորոշել, շիդակը սխալեն, և շիդակ քայլեր առնելով պիտի հաջողություն ունենաս։ Երրորդ Արագած 10:27-ը գսե, «Մեր կյանքերը պիտի երկարին»։ Այսօր մարդիկ ամեն տեսակ վիտամիններ գարնեն, ասինչ բժշկին գերտան, անինչ բժշկին գերտան, որպեսի կյանքերին երկարեն։ Եվ ո սկսե բարձ է, եթե գուզես երկար կյանք ապրիլ, հաջող կյանքին, անշուշտ հաջող կյանքը մեջը կբարնակի երկար կյանքալ, գսե դերոճը վախ ունեցիր։ Արագած 10:27, «Դերոճը վախը օրեր գավելցն է, բայց անփարիշներուն դարիները պիտի գարջնան»։ Թուն գնաս որոշել, երկար պիտի ապրիս կամ ոչ, Աստուծո վախը ունենալով։ Անգևերջ գսե Արագած 14:27-ի մեջ,
Երգար գյանք գյանքի աղբյուրն է դերոճը վախը։ Դերոճը վախը գյանքի աղբյուր է մահվան որոքայտներեն ազատ մնալու համար։ Եվ որ ցուն դերոճը վախ ունենաս, սխալփաներ չեսներ, աստուծո օրենքները կարդես, աստուծո պատվիրանները կկատարես, ցուն քեզի վտանգները կամ վտանգի փորձությունները հերու կբայես եւ անգե քո գյանքդ ավելի գերգնա եւ քուտուն ադիգանելով գյանք կունենաս, գյանքդ կշարունակվի։ Հինգերորդ, քոհունակ սիրտ դվողն է մեզի աստուծո վախը։ Երբ որ մեկ աստուծո վախ ունի, քոհունակ սիրտ կունենա, եւ գիտենք, որ քոհունակ սիրտը ինչ բաներ գնե մեր յանքերը ներս, ուրախություն կդա, խաղություն կդա, վստահություն կդա աստուծո վրա, այն աստուծին, որ գիտենք, որ մեզի ամեն բանի պիտի հասնի։ Արագած 15-16 սկսե, ավելի աղեգ է քիչ բանը դերոճ վախովը, քան թե մեծ քանցը խրովությունով։ Երբ որ մեկը ակաության յետևենք երթա, անոր թագարտին մեջ գինա գսե մի ուրիշ համարմա, եւ մենք երբ որ քոհունակ սիրտ ունենք, դերոճ մեկ վախնանք, դերոճը գամք ու գուզենք կդարել, դերոճը դվածով մենք գուզենք քոհանալ, ինչպես մենք դրամի մասին երբ որ խոսեցանք, որ շատ շեշտեցինք այսօր կարևորությունը, քոհունակ սիրտը մեջտեղ ու կա աստուծո վախեն եւ մեզի գուտա ուրախություն, խաղություն, հանգստություն։ Արագած 15:33 մեզի գսե, դերոճը վախը իմաստության խրատն է։ Իմաստություն ունենալու միջոցը դերոճը վախն է։ Իմաստությունը եւ իմաստություն ունենալու միջոցը, այսինքն դաստիարակությունը դերոճը վախեն գուկա, իմաստության դաստիարակությունը դերոճը վախեն գուկա։ Եվ ասալ շատ կարևոր բանն է հավատացյալին համար։ 7-րդ, բժշկություն եւ վերագանքում վերանորոգում գուտա մեզի մեր ջանքերուն։ Արագած 3:7-8 գսե, թուն քու աչքի դարչև իմաստու միլար, դերոճ մե վախցիր ու չարութենե յետ քաշվիր, ասիգա քու չիղերուտ առողջություն եւ քու ոսկորներուտ բարարդություն բիդիլա։ Այսօր քանիներ գիշերները քուներնին կփախցնեն այս կամ այն պատճառներով, չիղերնին խանգարված է, եւ չիղերնին խանգարվի, տանսիոնը կբարձրանա, ջնշումը վերգելը, եւ ջնշումը վերգելը սրդի գդված կնա ունենալ, եւ այսպես մեկը միսին գված, եւ ոստեղը բարձ է գսե, եթե գուզես առողջ լալ, եթե գուզես քու դգարություներդ, մարմնավոր դգարություներդ ազատիլ, աստուծո վախ ունեցիր, եւ քու ցուն հանգիստ խա բիդունենաս, ոսկորներդ նույնիսկ է բարարդությունով պիտի լեցվին։ Անգեբերջ կգարթանք Արագած ներոջուն Սամոս 5:7-ի մեջ գսե, բայց ես ողորմությանդ շադությունով քդունդ պիտի մտնեմ, քու վախովդ երկրպագություն պիտի ունեմ քու սուրբ դաջարիդ մեջ։ Հոսքը դեսնենք, թե հավատացյալներս, որ կանչված ենք զաստված պաշտելու, երկրպագելու, իրեն փառավորելու, մենք կգնանք այդ մեգնել, երբ որ աստուծո վախ ունին, երկրպագության մեջ, փառապանության մեջ կզորանանք, եւ դերը կփառավորվի մեր միջոցով։ 9-րդ, հոն գտեսնենք աստուծո վախի մեջ, թե աստված ինչպես կհայթայթե մեզի, ինչպես աստուծո վախը մեր բետկերուն հայթայթման միջոցն է։ Գարթանք Սամոս 34:9-ը գսե, դերոջ մե վախցեք, ովանոր սուրբեր, վասնզի անգե վախցողներուն փանմը բագաս չլար։ Ինչ քեղեցիկ համար, եւ ուրիշ համար մնալ Սամոս 34:9-ը գսե, գերագուր դվավ իր մե վախցողներուն, իր ուխտը հավիդյան բիդիշե։ Աստված իր խոսքը չփոխեր, այս խոստումները, որ դված է, երբեք չեն փոխվի։ Եթե դերոջ մե վախնանք գսե, անիգա իր մե վախցողներուն փանմը բագաս չներ եւ իրենց գերագուրը գուտա։ 10-րդ, մենք աստուծո փրկության հասնելու միջոց ունենանք աստուծո մեջ վախնալով։ Սամոս 85:9-ը այսպես գսե, արդարև իր փրկությունը մոտ է իր մեջ վախցողներուն, իր մեջ վախցողներուն փրկությունը մոտ է։ 11-րդ, մեր վստահությունը աստուծո վրա
astăzi me vahnalengu ca ev men kunenank abaven derma urgnank yertal yerp tjvarutyuneru mecheng iren timel iren husal iren vstayel ev hondera abaven ktnel abahovutyun ktnel aragats 14:26 aispes kse deroch vakhi mech hastat vstayutyun ga u anor vortinera abaven bidi unenan amen ankam vor Շուրջի պարականերդ կտժվարանան տերոջը գրնաս երտալ և հոն աբավեն կտնել։ Դասնի եգրորդ, տերոջ մե բախ ունենալուն մեջ մենք լեծում գյանք գրնագ ունենալ, կոացուցիչ գյանք, այն խոսկ, որ Իսուսը սավ ալ ավելի գյանք, այդ գյանքը տերոջը վախեն հարաճկուկա։ Արագած 19:23 կսե, տերոջը երգյուղը գյանքի պատճառ է։ Եվ զանիգա ունեցողը կուշտ կբարգի ու ցախորտության չի հանդիպիր։ Հանկիստ միտք քունն ունի և վստահ է, որ իր կյանքը լավագույնն է դերոջը ձեռքերու մեջ։ 10-րդ այս մեկը հետաքրքրական է, որովհետև շատերս երբեմն գշվարինք իրար գանցնինք, թե ինչ կուզի Աստված ունենք, այսպես մնանք, այնպես մնանք, ոս մեզի քաղնիկ կուտա, որ սելով թե Աստված Աստուծո մեջ վախնալու մեջ Աստված մեզի իր քաղնիկները կսկսի սորվեցնել Սամոս 25:14 Սե դերոջը բարեկամությունը իր մեջ վախցողներուն հետ է ու իր ուխտը անոնց կսորվեցնե ուրիշտե Եբրայերեն բարբուն սե քաղնիկները իր քաղնիկները մեզի կսորվեցնի եւ նոր գդակարանի մեջ նորեն այս համարին մոտ ուրիշ համար մը գա Հիսուս կսե Երբ որ մեկը իմ պատվիրաններ սպայ գսե, Աստված անոր իրեն քաղնիկները պիտի հայտնե։ 14-րդ. Աստուծո փարության փորձառությունը պիտի վայելենք։ Աստուծո փարի լալը, գիտենք որ ամեն փարի բան Աստուծո մեկու կա, եւ Աստուծո փարիկները պիտի վայելենք, երբ որ Աստուծո վախը ունենանք մեր մեջը։ Սամոս 31:19 գսե, «Որչափ մեծ է քո փարությունդ, որ քեզ մե վախցողներուն համար բայեցիր, ու քեզի հուսացողներուն համար ըրիր մարդոց որդիներուն արչև»։ 15-րդ. Աստուծո հսկողությունը եւ հայթայցումը մեզի գահասնի Աստուծո մե վախնալով։ Սամոս 33:18-19 գսե, «Ահա դերոջ աչքը իր մե վախցողներուն ու իր ողորմությանը հուսացողներուն վրա է, անոնց անցը մահվան է պրգելու և սովի ժամանակ անոնց աբրեցնելու համար։ Երբեք մտահոգվելու բեջունիս, որ ինչ պիտի ուտես վաղը, ինչ պիտի հակվիս, համար Հիսուս ասավ աս խոսքերը, սավ Աստված պիտի խնամե հոգտանի իր զավակներուն, իր մե վախցողներուն։ 16-րդ. Նեղութեն է գազադե Աստված։ Սամոս 34:7 այսպես կսե, «Դերոջը ռեշտագը իր բանակը անգե վախցողներուն 4 կողմը գտնե ու զանոնք գազադե»։ Ինչ քեղեցիկ խոսքեր, ասիգա անգամ ևս կպատահի, երբ դերոջ մեկը վախնանք։ Այս բոլոր խոսքերը դերոջ մեկ վախցողներուն համար է, անոր դերոջ մեկ կվախնա։ Ուրիշ տեղ կսե, «Աստուծո ողորմությունը կվայելեն անոնք, որ դերոջը վախ ունին»։ Սամոս 103:11 «Հաբա որչափ որ երկինքը երկրեն բարձր է, այն չափ իր ողորմությունը իր մե վախցողներուն վրա զորավոր է»։ Այս ալ դերոջը խոստումն է, և հարաճկուքա դերոջ մեմ վախնալով։ 18-րդ. «Դերոջը հայրական կութը գվայելենք, երբ որ դերոջ մեկ վախնանք»։ Սամոս 103:13 «Ինչպես հայր մը գտա իր որդիներուն վրա, այնպես ալ դերը գտա իր մե վախցողներուն վրա»։ Դերոջը կտությունը մեր վրա է, երբ իր մեկը վախտանք։ 19-րդ. «Մենք դերոջը վախ ունենալով գրնանք հաջեցնել մեր հայր Աստվածը, որուն համար ստեղծված ենք»։ Եվ Սամոս 147:11 կսե, «Դերը գհավնի իր մե վախցողները ու իր ողորմությանը հուսացողները»։
Եթե որ դերոճ մեկը վախնաս, ասել թե դերոճը գամք է, որ կփնտրես կդարել, դերոճը հաջելի լալ, եւ դերը այդ կփնտրե մեր մեջ, իր զավակներ մեջ, եւ դերը գուրախանա, երբ մեզի գնայի եւ գհաջի մեզի։ 20-րդ մենք դերոճը վախ ունենալով Աստուծո քանցը գտարնանք, ասեմ Մաղաքյա 3:16-17. Իսկ եթե Աստուծո քանցն եք, ինչ կխորիք պիտի բադայի մեզի։ Աստված իր աչքը մեր վրա այն պիտի չվերցնե, մեզի պիտի պահե, պիտի պաշտպանե, որովհետև երբ որ քանցի մասին կխոսենք, ասել թե մենք Աստուծո արժեքավոր ենք, մենք արժեք ունենք Աստուծո արժեք, և Աստված մեզի ամեն չանքով հոգ պիտի դանի, որ մեզի վնասմը կամ դժվարությունը ոյ մեկ էր, որ մեզի նեղություն չասնի։ Մաղաքյա 3:16-17, լսե, այնադեն դերոճ մե բաղցողներ իրարու հետ խոսեցան, դերը մտի գրավ ու լսեց, և իր առջև հիշադակի քիրք գրվեցավ դերոճ մե բաղցողներուն համար ու անոր անվան վրա մտածողներուն համար, և անոնք իմս պիտի լանգսե զորքերու դերը այն օրը, երբ իմ սեպական քանցս հավաքեմ։ Դերը մեզի հետ պիտի լա մինչև վերջ, որտեղ մենք իրեն սեպական քանցը պիտի լանք գսե, երբ Աստուծո մեջ կվախնանք։ 21-րդ դերը մեզի իր ճամփաները պիտի ցցնե, որքան այսօր դժվար է այս խավար աշխարհի մեջ երթալ շիդակ ճամփան, ամեն տեսակ ոլոր մոլոր ձուր ճամփաներ կան, և շատ ճամփաներ շիդակ երևին, բայց անոնց վերջը գսե գործանումի գտանի։ Ինչ լավ պիտի լար, որ մենք շիդակ ճամփաները գտնայինք և անոնց մեջ կալենք։ Եվ Աստուծո խոստումը Սամոս 25:12-ի մեջ մեզի գսե, ով է այն մարդը, որ դերոճ մենք վախնա, ահա անոր պիտի սորվեցնե իր ընդրած ճամփան։ Փառքը լա դերոճը, ինչ քեղեցիկ խոսքեր, որ դերը այս բաները մեզի համար գուզերնել, երբ մենք իր վախը ունենանք մեր մեջ։ Եվ 22-րդ, երբ որ դերոճը վախը ունենանք, մեր մեջը սրպակործությունը հարաճկերտա, սրպակործության կործատվությունը կսկսի գադարվիլ, և այս համարը 2-րդ Կորինթացի 7:1 մեզի կստագացնե գսե, ուրեմն սիրելիներ, այս խոստումները ունենալով մաքրենք մենք մեզ մարմինի հոգիի ամեն տեսակ բղձութենե, և գադարելակործենք սրպացումը Աստուծո վախով։ Աստուծո վախը ունենալն է, որ մենք կսրբանանք, և Աստված կսե, ես սուրբ եմ, դու գալ ինձի պես սուրբ եղեք, և միակ միջոցը, որ մենք կրնանք սուրբը, լալ Աստուծո վախը ունենալ է, և Աստուծո վախով սրբության կյանքի մեջ հառաչանալն է։ Եվ վերջինը, մենք մեր պապակները կրնանք լեցված տեսնել Աստուծո գոմեն, երբ իր վախը ունենանք։ Սամոս 145:19 գսե, անիգա իր մեր վախցողներուն պապակը գլեցնե, և անոնց աղագը գլսե ու գպրգե զանոնք։ Ինչ քեղեցիկ համարներ, վերջին համարը սերասիգա, բայց կտեսնենք այս բոլորի մեջը, որ երանություն կա, երբ որ մեկը Աստուծո մեջ վախնա, և անոր կյանքը երթնային կյանք մը պիտի լա, որտեւ Աստուծո ներկայությունը և զորությունը իր հետ պիտի երթան, և այս բոլոր խոստումները, որ գարթացինք, 23 խոստումներ, այս բոլորը կպատկանի անոր, որ Աստուծո մեջ կվախնա։ Քեղեցիկ խոստումներ, և մենք լրջորեն պետք է աշխատենք, որ զարգացնենք դերոճը վախը մեր մեջը, ուշադրություն դարձնենք, և հոգ տանենք, որ դերոճը վախի մեջ մնանք, և չփորձվենք հբարդանալ, կամ թե առաջին բառը, որ գարտացի, խոնարհություն Աստուծո վախով գսե, քաղնիկն է հաջողության, հարստության, բադիվին, ամեն ինչին, և մենք չփորձվենք հբարդանալ, մենք մեզի Աստուծո դեղը տնելով, մենք մեր կյանքերը մեր ցերկը գարնենք, և գսենք մենք ենք, մենք ուզածնուս պես, մեր կիցածը, մեր ուզածը, և երբ որ այդ գնենք, Աստուծո վախը հոն քոյություն չունենար, և գինանք ամեն տեսակ փորձություններու մեջ։ Եվ շատ լավ պիտի լավ, որ ամեն օր աղոթենք Դավիթի այս աղոթքը, որ կգտնվի Սամոս 86:11-ի մեջ, որ այսպես կսե. «Ով դեր սորվեցուր ինձի քու ճամփատ, որպեսզի քու ճշմարտությանդ մեջ կալեմ, միացուր իմ սիրտս, որպեսզի քու անունդ վախնա»։ Ամեն։